Հերիք չի անգրագետ, անգրագետ ապատեղեկատվություն տարածեք։ Դե հերիք հեղավ, զզվացրեցիք արդեն, գիտեք։ Ինչ գրեն, որ լավ եղնի, ասում ա, բանը, ադրբեջանական ԶՈՒ-ն երեկ, ասում ա, մի քանի հատվածներում կրակ ա բացել, բայց ասում ա, դեռևս պարզ չի, ինչ տեսակի կրակ ա բաց։ Այսօր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը էս հերքեց ու մի բան ասեմ էլի։ Ինչի եմ ես ձեր էջերի նկարները փակում նոր հրապարակում, որովհետև էն որ դուք հասկանաք էլի, որ պետք չի, հավայ խայտառակ ըլեք։ Մի արեք, սա հիբրիդային պատերազմ ա, ժողովուրդ ջան, ու մենք էս պատերազմում պետք ա հաղթենք։ Չեք հասկանում, որ այդ տղեքի ծնողները ամեն օր թերթում են յուրաքանչյուր սոցիալական ցանց, ու էս ձեր գցածների պատճառով այդ մարդիկ ընկնում են տարակուսանքների մեջ։ Ամոթ գոյություն ունի, չի կարելի։ Ես ճվճվալ բան տենց չեմ սիրում, բայց հիստերիկության եք մարդուն հասցնում, արա, չի կարելի։ Գոնե ապատեղեկատվություն եք տարածում, տանաշեններ, բան արեք, գոնե գրագետ գրեք, էլի որ մարդ հավատա մի քիչ։ Հաղթելու ենք հիբրիդային պատերազմում, ժողովուրդ ջան, չեք կարողանալու էս ազգին ծնկի բերել։ Աստծուց վախեցեք, մի բան հիշեք, ինչ դուք անում եք, ուզում ա թաքուն անեք, ուզում ա ոչ մեկ չիմանա, Աստված տենում ա ձեր յուրաքանչյուր արածը, լավն էլ, վատն էլ, հիշեք էդքանը։